Nicol Pașinyanը վարչապետի պաշտոնում առաջին անգամ ժամանում է Թուրքիա։ Նրան ուղեկցում է Հայաստան-Թուրքիա երկխոսության գործընթացում մեր երկրի հատուկ ներկայացուցիչ Ռուբեն Ռուբինյանը։ Նրա թուրք գործընկերը Սերդար Քլիչն է դիմավորում Փաշինյանին ուղեկցում նախագահական պալատ։ Մռայլվել է Անկարայի երկինքը, հորդառատ անձրևը հեղեղել է փողոցները։ Մի քանի րոպեից խորհրդարանում երթվելու է Ռեջեփ Թայիփ Էրդողանը, երրորդ անգամ որպես նախագահ։ Կարմիր մեխակներ են նետում Էրդողանի աջակիցները սև ավտոշարասյան վրա, երբ վերընտրված նախագահը ուղևորվում է ազգային մեծ ժողով իր պաշտոնակալության արարողությանը։ Մեջլիսի Բաքու Էրդողանին դիմավորում է Գորշ Գայլերի ղեկավար Դևլեթ Բահչելին։ Նա է ժամանակավորապես զբաղեցնում Թուրքիայի նորընտիր խորհրդարանի խոսնակի պաշտոնը։ Սև հովանոցի տակից վերընտրված նախագահը ողջունում է պատվոպահակախմբին, անցնում խորհրդարանի դահլիճ։ Թուրքական քաղաքականության 5-այլ Բահչելին Էրդողանին է հանձնում հանրապետության նախագահի մանդատը ոսկեգույն շրջանակի մեջ։ Ապա Էրդողանը արտասանում է երթման տեքստը, հնչում է Թուրքիայի օրհներգը։ Նախագահական պաշտոնամուտի ծեսը շարունակվում է Թուրքիայի Հանրապետության հիմնադիր հոր գերեզմանին, 69-ամյա Էրդողանը ծանրակայլ մոտենում է Աթաթուրքի դամբարանին ծաղկեպսակ դնելու։ Հետո հեծյալների շքախումբը Էրդողանին տանում է նախագահական պալատ, այստեղ սպասում են նրա ազդեցիկ հյուրերը։ 21 պետության ղեկավար, 13 վարչապետ ու մի քանի տասնյակ արտգործնախարար ու այլ պաշտոնյաներ է հյուրընկալվում Անկարայում Թուրքիայի 12-րդ նախագահի 3-րդ ինաուգուրացիայի առիթով։ Թուրքական պալատում պատմության մեջ առաջին անգամ ընդունում են նաև Հայաստանի Հանրապետության առաջին դեմքին։ Նախագահական պալատի հանդիսությունների սրահ են մտնում Տեր և Տիկին Էրդողանները, ինչպես փոփաստղեր հյուրերի հոտնկայս ծափահարությունների ուղեկցությամբ։ Հայաստանի վարչապետին երկրորդ շարքում են տեղ տվել Ալիևի մեջքի հետևում։ Ադրբեջանի նախագահը տիկնոջ Մեհրիբան Ալիևայի հետ է Թուրքիայում։ Նիկոլ Փաշինյանն այս անգամ առանց տիկնոջ է ճամփորդում։ Տեր և Տիկին Էրդողանները ողջունում են բարձրաստիճան հյուրերին։ Թուրքիայի նախագահը ողջագուրվում է Ալիևի հետ, սեղմում Հայաստանի վարչապետի ձեռքը։ Ռուսաստանը Պետդումայի խոսնակ Վյաչեսլավ Վոլոդինին է ուղարկել Էրդողանին շնորհավորելու։ Ըստ պաշտոնական աղբյուրի, նա Թուրքիայի նախագահին է փոխանցել Պուտինի ողջույնի ջերմ խոսքերն ու շնորհավորանքները։ Թուրքիայի նախագահի ինաուգուրացիային Միացյալ Նահանգները ներկայացված է դեսպան Ջեֆ Ֆլեյկի մակարդակով, որի հանդեպ իր հակակրանքը չէր թաքցրել Էրդողանը, երբ ամերիկացի դիվանագետը նախընտրական շրջանում հանդիպել էր իր մրցակցի Քլիչդարողլուի հետ։ Կայսերապաշտական նկարտումներ ունեցող հարևանների տարածքների վրա աչք դնող պատերազմներ հովանավորող Թուրքիայի նախագահը խաղաղության մասին է խոսել աշխարհի առաջնորդների առաջ։ Մենք վճռական ենք իրագործել Աթաթուրքի կարգախոսը. Խաղաղություն տանը, խաղաղություն ամբողջ աշխարհում։ Պետք է ընդլայնենք հումանիտար դիվանագիտության շրջանակը։ Այսօր կհրապարակեմ կառավարության կազմը, որը իր ներդրումը կունենա Թուրքիայի 100-ամյակի հայեցակարգում։ Կառավարության առաջին նիստը հունիսի 6-ին է։ Ըստ Անադոլու պետական լրատվական գործակալության պաշտոնական ընթրիքից հետո Էրդողանը հրապարակելու է նոր կառավարության կազմը։ Թուրքական հյուրեթը գրում է կադրային կտրուկ փոփոխությունների մասին։ Չավուշօղլուն կարող է հրաժեշտ տալ պաշտոնին։ Ըստ հյուրեթի, Թուրքիայի նոր արտգործնախարար կարող է դառնալ ազգային հետախուզության ղեկավար Հաքան Ֆիդանը։ Հուլուսի Աքարին պաշտպանության նախարարի պաշտոնում հնարավոր է փոխարինի գլխավոր շտաբի պետ Յաշար Գյուլերը։ Նախարարական մյուս պորտֆելները բաժին կհասնեն ավելի երիտասարդ թուրք գործիչների, կարծում են փորձագետները։ Տեղեկություն կա, որ ֆուտբոլիստ Մեզուտ Օզիլը կարող է ղեկավարել սպորտի նախարարությունը։ Ըստ վելուցաբանների, երբեմնի երիտթուրքերի գաղափարները հանրապետական Թուրքիայի քաղաքականության մեջ վառ պահելու համար է կառավարությունը երիտթուրքերով լցնում Էրդողանը։ Նա Թուրքիայի ղեկն իր ձեռքը վերցնելու համար պայքարել է 1994 թվականից, երբ ընտրվել է Ստամբուլի քաղաքապետ։ 1997-ի ռազմական հեղաշրջմամբ իշխանության եկած զինվորականները Էրդողանին 4 ամսով ազատազրկել են։ Բանտից դուրս գալուց հետո հիմնել է արդարություն և զարգացում կուսակցությունը ու հաղթել խորհրդարանական ընտրություններում։
9 տարի զբաղեցրել է վարչապետի պաշտոնը։ 2014-ին առաջին անգամ դարձել է նախագահ, այդ պաշտոնին է արդեն 9 տարի ու ևս 5 տարի պաշտոնավարելու մանդատ ունի այսօրվանից։ Տարոն Կոխլիկյան, Անի Ղանդիլյան, Արարատ Գրիգորյան, Հայլուր,